Պատրաստ ենք, ռեկը տված է, արդեն եթերում ենք։ Բարև ձեզ, ես Նորայր Սարգսյան, այսօրվա հաջողության նոտա հաղորդման հյուրն եմ, Լուսինեի մոտ, հիասքանչ, խոսքս փոխանցում եմ քեզ, Լուսինե։ Երբեք քեզ ուզված չէի տեսել, այսօր առաջին անգամ։ Շատ դժվար է, շատ, ես մաշկիս վրա զգում եմ, որ շատ դժվար է հյուրի կարգա վիճակում լինել։ Իսկ ես բաց եմ բոլոր փակագծերը, վստահ եմ անուն ազգանունը բոլորին ծանոթ է Նորայր Սարգսյան, որովհետև հաճախ ենք մենք եթերում ասում հերթափոխի պետ Նորայր Սարգսյան, շնորհակալություն հայտնում տեխնիկական ապահովման համար։ Այո, այսօր իմ հյուրը եթերի ապահովման առաջատար մասնագետ Նորայր Սարգսյանն է, այսօր բացահայտելու ենք Նորայրի հաջողության նոտաները եւ չմոռանանք, որ ռադիոյի 95-ի շրջանակում է, որ մենք հյուրընկալում ենք մեր գործընկերներին, Հանրային ռադիոյի երկար տարիների աշխատողներին եւ փորձում հասկանալ, թե ինչպես է ընթացել իրենց հաջողության նոտան հենց Հանրային ռադիոյի պատերի ներսում։ Ուզմունքն անցավ, Նորայր։ Դեռ ոչ։ Իդեպ ես եւս մեկը գաղտնիք եմ ուզում բացել մեր ռադիո լսողներին, առաջին անգամ երբ ուղիղ եթերում էի Հանրայինի, ուղիղ եթեր պիտի գայ, դա առավոտյան մոտավորապես 6:30 էր եւ ես առաջին անգամ պետք է Հանրայինի ուղիղ եթերում ձեզ ասեի բարի լույս։ Հերթափոխի պետը հենց Նորայր Սարգսյանն էր, էքստրիմի պակաս չեմ ունեցել այդ օրը, բայց այդուհանդերձ հենց նրա շնորհիվ է, որ բազմաթիվ հմտություններ եմ ձեռք բերել ուղիղ եթերում աշխատանքի ընթացքում։ Համամտես։ Իհարկե, այլա էքստրիմի պակաս չես գա այսօր։ Ես գիտեմ, վստահ եմ, չգիտեմ ի՞նչ անակնկալներ եք իհարկե պատրաստել։ Սովորաբար իմ գործընկերները բոլորը հումորով մարդիկ են, Հանրայինում չկա անհումոր մարդ իհարկե, բայց երբ եթեր են մտնում, շատ են լրջանում, հուսամ այսօր նաև մեր ռադիո լսողները կզգան քո հումորի ճիշտ չափաբաժինը։ Նուրբ չափաբաժինը, դա շատ կարևոր է եւ դա ընդգծում եմ, որպեսզի պարզ լինի արդեն։ Նորայր, պոլիտեխնիկական ինստիտուտ եք ընդ վել եւ ավարտել եք ճարտարագիտական համալսարան։ Դե ժամանակները այդպիսին էին, որ խորթային տարիների ընթաց շրջանում եմ ընդունվել, 87 թվականին ընդունվել եմ պոլիտեխնիկական համալսարանի ռադիոտեխնիկական ֆակուլտետի ռադիոտեխնիկա բաժինը։ Առաջի կուրսը ուսանելուց հետո 2 տարով զորակոչվել եմ խորթային բանակ, ծառայել եմ բանակում, վերադարձել եմ, շարունակել եմ ուսումս, արդեն խորհրդային այս կարգերը փլուզվելուց հետո ամեն ինստիտուտ արդեն իրեն վերապահում էր իրավունք համալսարան վերանվանվելու, հա, այնպես ստացվեց, որ ավարտեցի ես 93 թվականին արդեն ճարտարագիտական համալսարանը։ Իսկ ինչի ընտրեցիք հենց ռադիոտեխնիկայի բաժինը, հենց սկզբից միանգամից այդպես հստակ կողմնորոշում եք ունեցել, այսքան ինչ մասնագիտություն պիտի ընտրեք, որտեղ պիտի աշխատեք, միշտ փնտրտուքների մեջ են լինում երիտասարդները։ Չէ, ճիշտ ասած, փոքր ժամանակվանից հայրս աշխատել է ռադիոյում, հեռուստառադիոպետկոմիտեում, գովազդի բաժնում, բաժնի ղեկավարն է եղել բազում տարիներ, 45 տարի աշխատել աստեղ, փոքր ժամանակվանից առիթներ ունեցել եմ իր հետ գալ աշխատավայր, ռադիոյի շենք, այս ամեն ինչը տեսնել, նաև ինստիտուտ ընդունվելուց առաջ 3 ամիս աշխատել եմ ռադիոյում, որովհետև մի քիչ հայրս հեռատես մարդ լինելով ապահովագրելու իմ հետագա ուսումը, ասենք եթե ես ստացիոնար չընդունվեի, այն ժամանակ գործում էր երեկոյան բաժինը, իսկ երեկոյան բաժնում սովորելու համար պետք էր աշխատել աշխատանքի տեղից տեղեկանք։ Ես ընդունվեցի Հանրային ռադիոյում, այն ժամանակ կար նախաեթերային բաժին, որտեղ բոլոր ձայնագրությունները բաբինաների տեսքով են գալիս էին ձայնադարանից, հերթով ստուգվում էր ըստ հայտի, ըստ վրայի գրված ամեն ինչի, համապատասխանության դեպքում նոր բարձանում էր եթերային բաժին։ Այդ բաժնում էի աշխատում, մինչև ընդունվեցի ստացիոնալ բաժինը ու ստիպված արդեն աշխատանքից դուրս եկա, հետո ինստիտուտը ավարտելուց հետո արդեն էլ այլ ընտրանք, որպես այլ ընտրանք չէի էլ մտածում ուրիշ բանի մասին, ինձ հոգեհարազատ էր ռադիոն ու եկա, բարեբախտաբար հենց տեղել կար ազատ մեր ռադիոտեխնիկական համալիրում, ընդունվեցի որպես ինժիներ հերթափոխի։
Եվ այդպես հետո Եվ այդպես մինչև հիմա աշխատում եմ այստեղ։ Գիտեք, շատերի համար գուցե զարմանալի է, որ շատ երկար տարիներ մարդիկ նույն տեղում են աշխատում։ Մոտավորապես քանի տարի է, որ արդեն Հանրայինում եք, գաղտնիքներ եք, էլի բացի։ 94 թվականի հունվարի 20-ից աշխատում եմ։ Նույնիսկ օրն եք հիշում, թե երբ եք ընդունվել, ինչի ազգան չէ։ Ինչն է գերում ռադիոյում մարդկանց։ Մենք անդադար եթերից էլ ենք ասում, որ դե ռադիոն ուրիշ է, այստեղ ուրիշ է, միշտ այսպես խոսում ենք, շատերի համար գուցե անհասկանալի է։ Անդրադառնամ առաջի հարցին, քո Լուսինե ջան, ուրեմն ես այն մարդկանցից եմ, որ չեմ սիրում անընդհատ տեղ փոխել։ Ես հարմարվում եմ մի տեղ, եթե ինձ դուր է գալիս, ես всё նվիրվում եմ, սիրում եմ, մնում եմ։ Իսկ եթե ինչ-որ մի բան դուրս չի գալի, այդ ժամանակ նոր մտածում եմ ինչ-որ բան փոխելու մասին։ Իսկ մի տեղ աշխատելու հետ կապված երկար, ճիշտն ասած, ինձ դուր է գալի միջավայրը, ինձ մարդիկ են դուր գալիս, մարդիկ իմ մտածելակերպին համապատասխան են իրանք, գիժ են իրանք ինչ-որ առումով, անորմալ են, չգիտեմ, ոնց ասեմ, լավն են, իմ ինչ-որ կնոջս աշխատավայրում եմ, շատ իրանց հետ առնչվում եմ, գնացել եկել եմ, բան, բայց այն միջավայրը, որ Հանրային ռադիոյում կա, ես ասեմ ձեզ, այս միջավայրը Հանրային հեռուստաընկերությունում չկա։ Իսկ ինչ եք կարծում, որտեղ է գաղտնիքը։ Չգիտեմ, ըստ երևույթին ռադիոյի մեջ է։ Ռադիոյի պատերի մեջ է։ Ավելի խորհրդավոր է ռադիոն գուցե։ Խորհրդավորը իր հերթին, բայց ռադիոյի պատերի ներսում է, դա անբացատրելի բան է, չգիտեմ, իմ համար անբացատրելի։ Բայց այս տարիների ընթացքում կոլեկտիվի անդամներն են փոխվել, մարդիկ են գնում գալիս, մարդիկ են ղեկավարներն են փոխվել, կոլեկտիվի անդամներն են փոխվել, ինչ-ինչ պատճառներով։ Միջավայրը շատ է փոխվել։ Պատերը նույնն են մնացել։ Միայն պատերն են այդ մեծ ազդեցություն ունենում։ Իմ համար հա, ինքը ոնց ասեմ, sense էներգիայի էներգիա տալիս ինձ ռադիոյի ներսը, մարդիկ, պատեր, էլի եմ ասում, կրկնվում եմ, բայց իրոք պատերից ես էներգիա եմ ստանում, դրական լիցքավորվում եմ, ու իմ ողջ օրը դասավորվում է շատ լավ։ Դե կներեք, այդքանից հետո ոնց կարող է վատ դասավորվել։ Պաստորեն, ես գիտեի միայն ես եմ պատերից էներգիա ստանում, ես մենակ չեմ։ Խնդրես, խնդրես։ Ձե ինչպես եւ դուք, ինչպես եւ շատ շատերն էստեղ աշխատելու ընթացքում, պաստորեն ժամանակները փոխվում են, պատերը նույնն է, մարդիկ են փոխվում, բայց այ եթե այսպես կարողանայինք ժամանակի մեջ տեղափոխվել, ո՞ր ժամանակահատվածներ ձեզ համար ավելի հոգեհարազատ աշխատանքային ընթացքի մեջ։ Ընդունվելուց առաջի տարիները, մութուցուրտ տարիները։ Ինչի ենք մենք բոլորս այդ դժվար տարիները հիշում որոշակի այսպես ասած, որովհետև մարդիկ այդ դժվարություններից ելնելով, չգիտեմ, մարդկային բնությունն է երևի տենց, այդ դժվարությունները մարդկանց համախմբում է, ավելի հոգատարա դարձնում մեկը մյուսը, ստեղ մենք համ մուրաբա ենք եփել։ Ցուրտ ու մուտ տարիներին, հա։ Մեր ամառ ձմեռային պահածոներն ենք պատրաստել։ Ստեղ միասին, գիտեք, ոնց ասենք, ապրել ենք միասին։ Ապրել ենք միասին, բոլորով ասենք, առաջ հերթափոխում 4 հոգի էր, այնտեղ մեծ բազմոց ունեինք, բոլորովս նստում էինք ադյալներով, այսինքն գցում էինք ոդքերի, ոդքերիս վրա, որ չսարչենք ու եթերը գնում է, հետևում էինք, ասենք անցումներ կա բնականաբար եթերում, մի նյութը պրծավ, պետքա ավարտվես, մյուսը շարունակվի, հերթով բոլորս այդ ադյալը մի կողմ էինք տանում, վազում էինք փոխում, նորից գալի մտնում էինք տակ։ Եթերը երբեք չի կանգնել։ Երբեք չի կանգնել, ոչ, ոչ։ Ամեն ինչ արվել է, որպեսի անխափան եթեր ապահովի, իսկ այդ անխափան եթերը միանշանակ ապահովում են տեխնիկական անձնակազմի մարդիկ, առանց որոնց մենք չենք կարող եթերում լինել, եւ ես եւս մեկ գաղտնիք բացահայտեմ, հենց տեխնիկական անձնակազմի տրամադրությունից է կախված, թե ինչպեսին կլինի եթերը, ուղիղ եթերները, կամ ինչպեսին կլինի հաղորդավարի տրամադրությունը, ինչպեսին ինչ տրամադրվածությամբ կգա։ Ավելի շատ երկրորդը, մեր տրամադրությունը երբեք չի ազդում եթերի որակի վրա, անկախ նրանից մենք ունենք տրամադրություն, չունենք տրամադրություն։ Ես չտրամադրությամբ դեռ չեմ տեսել, իրականում հատկապես երբ վաղ առավոտյան էինք գալիս աշխատանքի, մենք գիտենք, որ մեր տանից դուրս ենք գալիս, որ գնանք մեկ այլ տուն, որովհետև մեզ սպասում էր հոգատարություն, ջերմություն, ժպիտ, տաքսուրջ, լավ տրամադրություն, առույգություն, հետո եթեր արդեն։ Մինչև այս պահն էլ այդպես է։ Այո, մինչև այս, եւ ես շատ ուրախ եմ, որ այդ գեղեցիկ ավանդույթները պահպանվում են,
հուսանք կպահպանվեն։ Այո, բոլորի շնորհիվ։ Եվ բնականաբար եւս մեկ գաղտնիք եմ ուզում ծածել, հարգելի ռադիոլսոխներ, ասեմ, որ Նորայրը այսօր իր համար ոչ միայն եթերային էքստրիմ է, այլև նա ամբողջ, այսպես ասած, նախապատրաստական աշխատանքները իրականացրեց, կադրը այնպես արեց, որ գեղեցիկ լինի, որովհետեւ այսօր նա պիտի դա իրականացներ Ձայն կադր, հետո շատ արագ եկավ, նստեց այստեղ, որպեսզի եթերում անկեղծանա։ Դա իմ աշխատանքի մի մասն է, ուղղակի Լուսինեն, որ հրավիրեց եթերի։ Նո, մեղմ հրավիրեց։ Մեղմ ասաց հրավիրեց, ասաց գալու ես ու վերջ։ Ստիպած եմ այդպես անել, որովհետև որքան էլ տարօրինակ է, հանրային ռադիոյի աշխատակիցներն ավելի դժվարությամբ են գալիս եթեր, քան ենթադրենք մյուս հյուրերը, եւ ես ստիպած այլ ընտրանք չեմ թողնում ձեզ, ուղղակի ասում եմ պետք է գա կողքից։ Մի գաղտնիք էլ բացեմ, ես հյուրերին այսօրվանից հետո ոչ թե ուրիշ կերպ, այլ իրանց խղճում եմ իրանց, իրանք իմ, ես հիմա իրանց կարգավիճակում, ինձ իմ ապսեի մեջ չեմ, մի խոսքով, չէ, լուրջ եմ ասում, շատ դժվար է, ժողովուրդ ջան, իրոք շատ դժվար է լինել հյուրի կարգավիճակում, այն որ բարերը պետքա գրա գետ ասես, պետքա խոսքի ուրիշ ինտոնացիա, ուրիշ տոնայնությամբ չարտաբերես դրանք, Լուսինեի խենթա էս բանը շանթող հայացքի ներքո, տենց էլի։ Այդքան շանթող հայացք, լավ, լավ որակում էր իրական։ Դե մազերս լավա չի այրևում։ Շատ լավ է, որ տրամադրվածությունը տեմպիսին է, ինչպես որ եթերից դուրս է սովորաբար լինում, միշտ խենթ է եղել, այսինքն չարաճճի խենթ մինչ ռադիոն։ Հա, հա, ես տան միակ զավակն եմ եղել մեր ու ազգի մեծի փոքր զավակն եմ, ազգի փոքր զավակը ազգի մեծի ու ահավոր լկստված եմ եղել, ահավոր։ Բա հետո ինչ առել են, ինձ են առել։ Հետո բոլոր արտոնություններից օգտվել եմ ազգի շրջանակներում մեր տոմի, բայց չափի մեջ բնականաբար ու փառք Աստծո ծնողների շնորհիվ դաստիարակվել եմ այնպես, որ այդ ամեն ինչը ասելով հանդերձ ունեմ մեծ հարգանք մեծերի նկատմամբ, մեծ սեր ունեմ հայրենիքիս հանդեպ, ընկերներիս եմ շատ սիրում, մի խոսքով շին շրջակա մարդկանց եմ շատ սիրում ու միշտ լավ եմ տրամադրված։ Պաստորին ինձ շատ եք սիրում, շնորհակալ եմ, ես լսեցի դա նաև։ Իմ շրջապատում չես, դու իմ դիմասն ես։ Ընկերներին երբ ասացիք, ես դա նկատի ունեի, խնդիր չէ իհարկե։ Ես կցանկանայի, որպեսզի մի քիչ խոսենք խորհրդային բանակի մասին, որովհետև երբ մենք զրուցում ենք այդ տարիների մասին, միշտ ինչ-որ հետաքրքիր խորհրդավոր ժպիտ է առաջանում ձեր դեմքին, երանելի կարելի է ասել, եւ յուրատեսակ։ Ճիշտն ասած, ափսոսանքի ժպիտ է սա, որովհետև այն ժամանակվա, ես հիմա էլ ասենք իմ տղաները արդեն բանակային տարիքի են, ես իրանցել եմ ասում եմ երեխեք, եթե այն ժամանակվա կարգ ու կանոնը, բնավ չեմ ուզում փնովեմ հիմիկվա տիրող կարգ ու կանոնը, բայց այն ժամանակ սովետական ոգով դաստիարակված էին բանակային բոլոր, թե սպաները, թե զինվորները, այն ժամանակվա շարժը այդ բանակային եթե լիներ, ես մեծ հաճույքով հիմա կգնայի ծառայելու նորից։ Իսկ հուշեր հետաքրքիր, որ կկարողանաք մեզ հետ կիսվել։ Այո, հուշեր կարող եմ պատմել, Թբիլիսիում եմ անցել 6 ամիս, այն ժամանակ ռուսերեն ուչեպկային անվանում սերժանտական դասընթացներ, էլի կապի գծով, եմ ծառայել, կապավոր եմ եղել։ Կարևոր ուղղվածություն։ Ու մի անգամ ես ուրեմն Կովկաս, Կովկաս 87 զորավարժություններն էր տեղի ունենում Վրաստանի տարածքում, մեր գումարտակին, այսպես ասած, տարել էին, որպիսի փակեինք այդ ռադիուսը, որ այդ, քանի որ կրակային պատրաստվածություն կար, տանկեր էին եւ այլ եւ այլ շարժվում, որպիսի քաղաքացիական անձիկ այդ տարածքը չմտնեին։ Մենք ուրեմն երկու հոգով, Հրաչյա Հրանունը, ընկերոջս, միասին մեզ մեքենայով տանում էին, ասենք 2-3 կիլոմետրը մեկ, երկու հոգու, տենց կապի միջոցով թողնում էին այդտեղ, որպեսզի մենք այդ տարածքը պահպանենք, որ ուրիշ այլ անձիկ չմտնեն այդ զորավարժությունների իրականացման տարածք։ Մեզ մոռացել էին երևի, թե մեր կապի միջոցը լրիվ լիսկաթափվել էր, մարդկոսները կապ չունեինք,
ու սպասում են գիշերվա մեկնա, երկուսնա, այդ մեքենան չի գալի մեզ տանում, հերթափոխ տեղի չի ունենում իրականում, ու մենք որոշեցինք ոտքով, հիշելով, որ ճանապարհով ենք եկել, կամաց կամաց երկուսով այդ մթան մեջ բացարձակ սարերում Վրաստան, պատկերացնում եք, ոչ մի շունչ, ոչ մի կենթանի էակ, ու մենք քայլում ենք, ու հեռվում տեսնում ենք, ասենք սենց լույսեր են, ու ուրախանում ենք, բնակարելի տարածք ենք մոտենում, ինչքան մոտենում ենք, այնքան շների ձենը ուժեղանում է, ինչքան մոտենում ենք, այնքան ուժեղանում է, դու մի ասա, այդ յայլաներ ա կոչվում, այդ յայլաներում հովիվներն են, իրենց հոտերն են արածապահում, իրանք շներն են, զգացել են, որ օտար մարդիկ են մոտենում, ու շուն ասեմ, ասենք ինձնից մի քիչ կարճ էլի, այսինքն այս չափի շները, ու գալիս են, ինչ անենք, պաշտպանվենք, մեջ-մեջ կանգնել ենք, մեր այն որ паспортով բան է 80-րդ աշխարհի շուրջ ֆիլմում ասում են используй то что под рукой не ищи себе другое հանում ենք այդ հաղորդիչի վրայի անտենան ինքը բավականին 1.5 մետրանոց անտենա է ու սկսում ենք դրանով շներից պաշտպանվել միչև այդ հովիվները վրա են հասնում մեզ տանում են իրանց մոտ հարգում են պատվում են այն ժամանակ զինվորները ինչպես հիմա շատ հարգանք ունեին ժողովրդի շրջանում այն որ ասում են զինվոր վերջ ամեն ինչ իրա համար, հա հիմա էլ այդպես, ու փառկաստծո որ տենց է, ու տանում են իրանց մոտ հարգում, պատվում, բան պահում են, երկու օր անցնում է, ոչ մեկ մեր հետևից չի գալի, բանից պարզվում է, մեզ արդեն դուրս են գրել, յանեմ անհետ կորել ենք, ու մեր հետևից չէ, եկել են մեր հետևից, տեղում չկանք, մանեն եկի ահագին, կապի են դուրս եկել, կապի միջոցն էլ արդեն լիսքաթափված է, վերջը, մենք մեր ոտքով այդ չոբանների մեքենայով գնացինք հասանք չաստ, մեզ հայ-հայա դատում էին արդեն, ասում էին դասալիք եք դուք։ Ինչի՞ միշտ ձեզ հետ այդպիսի դեպքեր տեղի ունենում, Նորայր ջան։ Երևի տեղա պապայենցս ծննդավայրի հետ կապված կապեմ, հա, ապարանի շրջանի բուժական գյուղից են մերոնք։ Բայց ձեզ մոտ հետաքրքիր միքս է, մի կողմը ապարան։ Հա, գեշ խառնուրդ է, մի կողմը ապարան։ Գեշ չէ, շատ լավ։ Գեշ, գրիմու չէ սմես, այսինքն ռուսերեն ասեմ։ Մի կողմը ապարան, մի կողմը Գյումրի։ Եվ հումոր, անսպար հումոր։ Ես էլ սենց։ Դուք էլ էդ։ Չարը ճճի է կերել, որքան հասկանում եմ, բայց սովորող եք եղել։ Սովորող եմ եղել։ Առաջի կուրսում ճիշտ է փայտը գլխիցս չեն վերցրել մերոնք, անդադ ոնց ասած ստիպել են որ սովորեմ, բանակ գնալուց հետո բանակը որ ասում են տղամարդու մոտ շատ բանա փոխում մտածելակերպի մեջ, արդեն ես առանց ծնողներիս ստիպելու, միջամտելու եւ այլ եւ այլ իմ ուժերով միջև վերջ չեմ ասում գերազանց, բայց միջակ էլ չեմ սովորել, միջակի ու գերազանցի հարվածային այն ժամանակ կոչվում էր այդպես։ Իմ ուժերով ես իմ դիպլոմային եմ գրել, մշակել, հանձնել ու ստացել որակավորում ռադիոինժիների, ու միջև հիմա իմ բոլոր գիտելիքները ինձ օգնում են իմ աշխատանքի մեջ։ Բայց կարծիք կա, որ նաև գիտելիքի բանալին պրակտիկան է, կարող ենք չէ ասել, որ դրան գումարվել է նաև երկար տարիների փորձը։ Փորձը իր հերթին, բայց ասեմ մի հատ այսպես պարադոքսալ բան, ինստիտուտում ստացված տեսական գիտելիքների մեծ մասը ինձ պետք չեկավ պրակտիկ աշխատանքում։ Ես ստեղ որ ոնց որ նորից մասնագիտություն սովորեմ։ Նոր հմտություններ եք ձեռք բերել, բայց դա էլ է լավ իր հերթին բնականաբար։ Ճիշտ է, բազան ամեն դեպքում պետք է գիտելիքների, բայց պրակտիկան ամեն ինչն է, ամեն ինչն է, բոլոր հարցերում ես տենց եմ գտնում։ Դուք այսօր ոչ միայն իմ հյուրի կարգավիճակում եք, այլև իմ գործընկերն եք, ես չէ որ ձեզ պիտի ասեմ հաղորդման ֆորմատը։ Դիջեյ Նորոն եք այսօր։ Մի խոսքով այսօր հյուրս դիջեյ Նորոն է։ Դե անակնկալներ դուք շատ եք սիրում, քանի որ խոսեցինք ընտանիքից, ես կցանկանայի անպայման նաև տեղափոխվենք այդ դաշտ, որովհետև անկախ ամեն ինչից շատ կարևոր է, երբ գործընկերները տուն են հիանալի ընտանիք եւ դառնում են քեզ համար օրինակ, եւ սա ուղղակի իրականությունն է բարձրաձայնում, երանի բոլորը լինեին ընտանիքի հայր, ամուսին, ինչպիսին դուք եք, կցանկանայի հասկանալ ինչպես եք ծանոթացել Արմինեի հետ, ձեր տիկնոջ հետ, որքան հասկանում եմ, երկար էսպես ասած ճանապարհ է եղել։ Տիկնոջս հետ ծանոթ եմ եղել դեռևս երկրորդ դասանից։ Այդ աստիճանի հերթ ծանոթ, որովհետև իմ մտերիմ ընկերոջ
Հերու բարեկամնա, Արմինեյանը, ողջունում եմ։ Ես էլ եմ ողջունում Արմինեին։ Հա, Հերու բարեկամնա ու տենց, քանի որ ընկերոջս հետ միասին իրար տուն գնում գալիս էինք, իրանք էլ բնականաբար բարեկամական կապերը կային, իրանք էլ էին գալիս տենց պատահական տեսել ենք, բայց բնականաբար այդ տարիքում զուտ մանկա, հա, զուտ մանկական խաղ, երկպար եւ այլ եւ այլ այս կարգի բանակից հետո ծեր հիշողությունները շատ ծիծաղել են ներեկյալ կետ հա խաղ երկար լուրջ եմ ասում որ ընտանիքներով հավաքվում էինք ներկայացումներ ենք տվել դաշնամուրով մենք երեխեք հա հաճախ եք հիշում այդ օրերը հա մեր երեխեքին էլ հիմա մեր երեխաների այս հավաքույտները որ ասենք կնունք հարցանիք նշաններ դա ձեր հավաքույտներն ուրիշ են որ լինում է մեր բոլոր երեխաները հավաքվում են ինչ որ անակնկալ են ներկայացնում, ասեմ ձեզ երկի, պարի, խաղի, ինչ-որ բեմականացման տեսքով, որը շատ հաճելի է ու ոչ ստանդարտ է նման միջոցառումների ժամանակ։ Հետո լավ։ Հետո բանակից հետո, երբ որ վերադարձա, բնականաբար ընկերոջս հետ էլի մտերմություն, արդեն հասուն մարդիկ էինք, էլի իրանց… Էլ հանդեսներ չէինք անում։ Անում էինք։ Լուրջ։ Հա։ Բայց մի քիչ ուրիշ մակարդակի։ Հա։ Արդեն նորից կապը կար գնալ գալը բան, տոնց հայացքները Արմինեի հետ ծանոթանամ, Արմինե ջան, չնեղանաս, բայց պետք է ասեմ, ինքը սուրճ էր դնում ընկերոջս տանը, ներս մտա խոհանոց, տեսնեմ կանգնած սուրճ է դնում, ու տոնց լուրջ արդեն ինչ-որ մեջս ինչ-որ սենց բան խառնվեց այդ պահին, խառնվեց իրար, ոնց եմ հիմա եթերում սենց կմկմալով խոսում, նույն ձևի իրա հետ տենց հուզմունքով սկսեցի զրույց վարել, ու այդ պահից սկսած արդեն ուղեգծվեց մեր հետագան, ապագան եւ այլն։ Ինչ անել, որպեսզի ընտանիքում ամուսինները կարողանան միշտ այդ ջերմությունը, քնքշությունը, սերը միշտ պահել։ Իմ կարծիքով չմարի, հա, այդ զգացումը։ Հա, իմ կարծիքով շատ կարևոր է ընտանիքում ամբիցիաները կողք դնել։ Եսի առավելությունը երբեք մյուսի նկատմամբ չցուցադրել։ Ինքը այդ առավելությունները տարբեր հարթությունների վրա ավտոմատ իհայտ են գալիս, անխոս, նորմալ ընտանիքներում ես տենց եմ կարծում։ Ասենք հարցեր կան, որ ես ոչ թե լսում եմ իր ասածը, լսում եմ, ընդունում եմ իր ասածը, որովհետև շատ ժամանակ ես ուրիշ ձև եմ մտածում այս հարցի մասին, ինքը լրիվ ուրիշ ձև է մտածում, հետո մենք սենց միքս ենք անում այդ ամեն ինչը ու գալիս ենք մի եզրակացության մի որոշման, որը բանից պարզվում է ամենաճիշտն է ստացվել։ Լավ, ինչ անել, որ միշտ այդպես սիրող զույգ լինել։ Սիրել իրար։ Բա եթե մարում ես զգացմունքը։ Չի մարում, իմ մոտ չի մարում։ Դե ես դրա համար եմ ձեզ հարցնում, իսկ չի բան այդ հարցը։ Երևի անորմալ եմ, ինչ է, կամ ոչ ստանդարտ եմ հիմիկվա չափանիշներով, ես սիրում եմ իմ կնոջը շատ։ Եվ դա կողքից երևում է հիանալի ընտանիքի, այսպես ասած, ամեն ինչ այդ էմոցիաները ամբողջությամբ զգացվում են եւ դա ուղակի հիացնում է երեխաներին, բնականաբար հենց այդ կերպ էլ մեծացնում են։ Երեխաները տեսնում են մեր հարաբերությունները, մեր շփումը, մեր հարգանքը, մեր սերը միմյանց նկատմամբ, չի կարա ավտոմատ դա չփոխանցվի իրան, որովհետեւ մարդուն ինչ ցույց ես տալիս, մարդու ականջին ինչ հարիր է, անընդհատ ինքը տեսնում է, լսում է, դա իր մեջ նստվածքա տալիս անպայման։ Եթե ինչ որ միտեղ կարող է վարչ արտահայտվի դա, բայց իր մեջ դա կա, ինչ որ պահի դա արտահայտվելու է հաստատ։ Իսկ երեխաները չեն նեղում, որ իրենց հայրիկը մի քիչ խենթե։ Շատ սենց ոնց որ սենց փոքր տղաս, իմ ջայլուց ինձնից այսքան բոյովա փոքր տղաս, հա, այն օրը լսում եմ մամայի հետ խոսմա, ասում եմ, մամ, գիտես պապայի ինչն է դուրս գալի, ասում եմ, ինչը Դավիթ ջան, ասում եմ, իրա տարիքի շատ մարդիկ գիտեմ, էլի, ասենք շփվում են բան, իրանք սենց ձայձայական, ինչ-որ ծաներ, սենց, միչև բան են ասում, միչև մի որոշում են անում, միչև քայլ են անում, բան, ասում է պապան լրիվ ուրիշ է, խոսքի ասում ես, հա, դավա, գնացինք, իմ ջայլոս մի հատ անորմալ բան էլ ասեմ, ասենք կարող ես հիմա աշխատանքից գնամ տուն, մերոնք նստած լինեն, սենց ամեն մեկի իր գործով բան, բոլորին հավաքեմ, ասեմ հագնվեք, գնում ենք ջուր խմելու,
ուր? Ջուր խմելու։ Օ, լավ։ Իսկ ջուր խմելը դա կարա լինի Հայաստանի Հանրապետության տարածքում ամենահեռավոր ծայրում գտնվող ինչ-որ ցայտաղբյուր, որի տեղը ես չգիտեմ հələ։ Ասենք հիմնականում գնում եմ ապարան գնթունի խանութի դիմացի պուլպուլակից ջուր խմելու։ Դուք դրա համար այդքան ճանապարհ։ Գնում եմ, հասնում եմ ընտանիքով ջուրը խմում ենք, մտնում ենք մի լավել նենց սրճում ենք, թեյում ենք, դուրս են գալիս, հետ են գալիս տուն։ Ահ, եւ մյուս ընտանիքի մասին էլ խոսենք, ի վերջո այս տարի Հանրային ռադիոն 95-ամյակն է տոնում, բավականին էսպես կարող ենք ասել, թե պետք խնդերը շարունակում են այստեղ արարել, աշխատել, ստեղծագործել եւ դա է երևի իգրավական Հանրային ռադիոյի որքան էլ տեղեկություն, լուրջ ինֆորմացիա, հավաստի տեղեկություն, այդու հանդերձ կարծում եմ այդ ներքին մեր գեղեցիկ էմոցիաները զգացվում են եթերից։ Հարցը կկրկնես։ Ես հարց չտվեցի իրականում, ես հույս ունեի, որ մենք գործընկեր կշարունակենք։ Հա, ես ասեմ այո։ Այո, այդքանը։ Ամենավատ հյուրերը գիտեք, որ հյուրերն են։ Որ կարճ կոնկրետ են պատասխանում։ Որ միայն ասում են այո եւ ոչ, եւ հետեւաբար հմուտ հաղորդավարը պետք է այնպես անի, որ հյուրը չկարողանա։ Հմուտ հաղորդավարը աստված տվել չի խնայել։ Դե, գիտեք, երկար տարիների էստեղ էքստրիմ ուղղ, հա, շնորհակալություն, շատ բարի եք այսօր դուք։ Ես անչափ շնորհակալ եմ, էքստրիմն ապահոված է եղել տարիներ շարունակ։ Բայց իզուր չասացի, որ վերադառնանք ուրի մյուս ընտանիք, որովհետեւ այո, Հանրային ռադիոն յուրատեսակ ընտանիք է եւ էստեղ մարդիկ հատկապես տեխնիկական անձնակազմը 24 ժամ է աշխատում եւ բնականաբար անկախ ձեզնից մեկ այլ ընտանիք հետեւավորում, այսինքն կապվում են իրար հետ, չգիտեմ, մերվում ենք, կապվում ենք մեկս մեկի հոգսերով, ցավերով, դարդերով, ուրախություններով, ուրախանում ենք, տխրում ենք ինչ-որ վատ բանի համար, բոլորս բոլորիս իրոք երկրորդ ընտանիքն է մեր, ստեղ իմ հետ պատուհանից այն կողմ նստած բոլորն էլ, մեր տեխնիկականի այսօր հերթապահ Սուսաննան, Արմինը չեն թողնի սուտ խոսան, որ իրոք տենց է, մենք բոլորս միասին, հատկապես տեխնիկական անձնակազմը, քանի որ դուք էլ ասեցի 24 ժամ միասին ենք, բոլորս շատ ապրում ենք մեկս մեկով, բոլորս ապրում ենք մեկս մեկով։ Այստեղ է երևի, գիտեք, Հանրային ռադիոյի հետ ջերմության գաղտնիքը, բայց 24 ժամ այստեղ եք, աշխատում եք, հոգսեր, ուրախություն կիսում եւ նաեւ դավեր նյութում մեր նկատմամբ, լավ առումով դավեր։ Դրանք որ չլինեն, դուք աջ չեք ունենա։ Ինչ անում եք մեր համար։ Այո, այո, այո։ Ճիշտ ասած չգիտեի, շնորհակալ եմ, բայց կցանկանայի այլ ինչ, այսպես ասած, լավ հուշեր, եթե կուրիոզ դեպքեր չեն լինում։ Իսկ ձեր դեպքում դե չխոսենք, այդպեսի օր չկա, երբ Նորայրի երթափոխն է, ես գիտեմ, որ ինչ որ մի բան պիտի լինի։ Արդեն սովորել ենք, չենք լարվում ընդհանրապես, ամեն ինչ հետ նորմալ է, նույնիսկ սպասում ենք, որ ինչ որ բան պիտի լինի։ Մի քանի եթերային խնդրում եմ դեպքեր պատմեք։ Եթերային, այսինքն եթերում տեղի ունեցող, թե եթերից դուրս։ Չէ, նկատի ունեմ, եթերում հնչող։ Հա, ականջին, լավ, հնչող, լավ։ Ուրեմն շատ ռադիոյին բոլորը դա գիտեն, ունկնդիներին եմ ուզում ներկայացնել, Լուսինեի հետ կապված, դա հետո եթե ժամանակ մնա կպատմեմ, չէ, չպատմեմ, լավ։ Հա։ Լավ, հերթափոխը, քանի որ 24 ժամյա է, բնականաբար մենք հերթով կարողանում ենք, ասենք, մի 2 ժամ գիշերվա ընթացքում հանգստանալ։ Պարկած եմ, իմ հետ աշխատում էին այն ժամանակ 2 կին, Գոհարը եւ Արլինան։ Պարկած եմ, հանգստանում եմ, ու աչքս կպել է, մենք ունենք մեր մոտ մեծ մոնիտորներ, որոնք նաեւ հեռուստաեթերն են հեռարձակում միաժամանակ։ Հաղորդում եմ, նայում եմ, բնականաբար ով չգիտի, որ եթե պարկեցի մի քիչ հեռուստացույցի դեմը, դիմացը արդեն քունդ կտանի։ Ու քնում եմ, աչքս կպնում, ասենց ասեմ, առավոտյան զարթնում եմ, ինձ պատմում են իմ հերթափոխի աշխատողները, ասում են՝ գիշերը աղմուկից վեր եմ կենում, Արլինան է պատմում, ասում են՝ մոտենում եմ, տեսնում եմ Գոհարը, մոտեցել է քեզ ու անկողնոտ մեջ ինչ-որ բան է ման գալիս, ասում եմ՝ Գոհար, ինչ ես անում, ասում է՝ պուլտն եմ ման գալիս, որովհետև հեռուստացույցը խշշում է, հեռուստացույցի եթերը անջատվել էր ու խշշոց էր ընկել, իրանք էլ չէին կարողանում նստած տեղը մնային այդ խշշոցին, եկել է պուլտն է ման գալի աջալի տակ, ես էլ ինչ չկործրի, ասի՝ Գոհար ջան, բա որ գտնեիր, ինչ է իր անելու։
Ու այդ պատմությունը դարավ ռադիոյի top 1 պատմությունը այն ժամանակ։ Բայց դուք նաև հաղորդավարների գլխին եք, այսպես ասած, թեթև հետաքրքիր դեպքեր։ Դե հաղորդավարների գլխին, ասենք, կարող եմ թարմ օրինակ բերեմ, ասենք, քո Տիգրանի երաշտական առավոտից, ու հաղորդման կառուցվածքը սենց է, որ ժողովուրդ եթերը սկսվում է, ոնց որ հիմի այսօրվա մեր եթերը երաշտական բացումով, ու ֆոն է գնում երաշտական, ու պետք է այդ ֆոնը իշնենք, որ Լուսինեն ու Տիգրանը սկսեն խոսել այդ ֆոնի, ներկայացնել, բարևել, մաղթանքներ հղել, հյուրերին ներկայացնել, ու ասենք պահիտակ կարող է այդ օրը դրամատրություն չունենա, մեր երաշտական ֆոնը չիչացնեմ այն մակարդակի, որ իրանք կարողանան խոսան։ Անենց հետաքրքիր, ասենց երկուսով շուռ են գալիս իմ կողմ, ասես նայում են, յանեմ է հետո, ուտենց ես էլ իրանց հոգու հետ խաղում եմ, չեմ իջացնում երաշտությունը։ Ուրիշ ավելի հետաքրքիր դեպքեր էլ կան, երբ ես ցանկանում եմ խոսել եւ պարզում եմ, որ իմ միկրոֆոնն անջատած է։ Հա, ինքը խոսում է, բայց պարկաստու կադրի մեջ չի լինում այդ ժամանակ, թե չէ հետո ինձի կուտեր։ Բայց լսվում է միևնույնը լավ, ոնց այդպես չի իհարկե, բայց եթե ռադիոն չլիներ, ռադիոյում չաշխատեիք, որտեղ եք պատկերացնում ձեզ։ Որքան էլ զարմանալի է, խոհարար։ Ոչ, դասավանդողի, ինչ-որ մի տեղ դասավանդելու, ինչ-որ մի բան, բայց ինչ կոնկրետ հիմա չեմ կարող ասել, ասենք ես սիրում եմ շփվել մարդկանց հետ, կիսվել իմ հույզերով, կիսվել իմ գիտելիքներով, եթե դրա կարիքը կա, ինձ դիմում են, ես նստում եմ, հետները զրույց եմ անում, այդ մասնավոր զրույցներ են, բայց ես ասենք իմ մեջ զգում եմ, որ ես կարող եմ շփվել, բան տալ դիմացինին իմ ունեցած պաշարից, ինչ-որ բան, ու շատ ուրախանում եմ, որ ինքը դա հետո տեսնում եմ, որ ինչ-որ միտեղ կիրառվում է։ Ի դեպ, մենք մեր հյուրերին միշտ եթերից առաջ զգուշացնում ենք, որ ձեռքերով շատ չխփեն սեղանին, որովհետև ձայն է դուրս գալիս։ Այո, ես չեմ զգուշացրել, ենթադրելով, որ դուք չեք անի այդ սխալը, բայց այդուհանդերձ այնպես է, այդպես է կարևոր։ Պաստորեն մեխանիկորեն է դա ստացվում, իրանք դիտավորյալ չեն անում։ Ես հուսամ այսուհետ ավելի ըմբռնումով կմոտենանք մեր հյուրերին։ Եկեք անդառնանք հաջորդ երգին։ Լավ, որն ենք լսելու։ Այստեղ ես մի հարց ունեի կապված գովազդային աշխարհի հետ։ Ասեք, լավ։ Որովհետև երբ կադր չկա, պետք է կարողանաս ամբողջությամբ ձայնային էֆեկտներով եւ երաժշտության միջոցով այդ ամբողջ իրավիճակը փոխանցել։ Գովազդի դեպքում շատ ավելի բարդ է, որովհետև պետք է կարողանաս այդ ամենը թիրախային փոխանցել։ Բազմաթիվ գովազդներ կան ռադիոյեթերներում, որ դուք լսում եք եւ նույնիսկ ձեր մտքով չի անցնում, որ դրանք Նորայրի գլուխ գործոցներն են։ Ինչ մի քիչ կուզեի պատմեիք ձայնի հետ աշխատանքի մասին։ Նախ, ձայնի հետ աշխատելը շատ հետաքրքիր է, շատ ահավոր հետաքրքիր է, ձայնի միջոցով, ոնց որ ասեցի Լուսինե ջան, ձայնի միջոցով մարդ կարող է փոխանցել բազմաթիվ էմոցիաներ, բազմաթիվ հոգեվիճակներ։ Ես հիմա իմ երեխաներին, որ իրանք միմյանց հետ, ասենք, ընկերների հետ հեռախոսով SMS-ի միջոցով են շփվում, ասում եմ՝ զանգեք, խոսեք, ձայնի միջոցով դուք կարող եք մարդու տրամադրությունը ընկալել ու փոխանցել ձեր տրամադրվածությունը իր հանդեպ։ Իսկ այդ 4 թվային հաղորդագրությունները ճիշտ չեն, ես գտնում եմ ճիշտ չեն։ Ձայնի հետ աշխատելը, էլի եմ ասում, շատ հետաքրքիր է, ու ես ես մասնագիտություն ասեմ դա, որովհետև չկա ուսուցում, Հայաստանի Հանրապետությունում չկա, ամենայն դեպս ես չգիտեմ, որ նման մասնագետներ պատրաստեն ինչ-որ բուհում։ Անհատների շնորհիվ է, ու ասեմ, պարտադիր է երաժշտական կրթությունը այս ասպարեզում, պարտադիր է։ Տեխնիկական է կրթությունը։ Ես ջութակահար եմ, նաև։ Օհո։ Ես սովորել եմ Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցում ջութակի բաժնում։ Քանի տարի։ 7 տարի։ Հիմա որ ջութակ լիներ։ Հիմա որ ջութակ լիներ կնվագի։ Խոստանում եք, որ ջութակ գտնենք եթերից հետո։ Ջութակ չի գտնել, մեր տանը իմ ջութակը պահպանում է։ Պատից է կախված։ Ոչ։ Բայց կնվագի։ Իա պատանի մեջ։ Հա, կնվագեմ, բայց դուք ձեր ականջները պետք է խնայեք։ Հասկանալի է։ Լավ, խոսենք երաժշտական կրթության, երաժշտական եւ տեխնիկական կրթության բազա է պետք, չէ՞։ Անպայման տեխնիկական բազան, որպիսի համակարգչային երաժշտական ձևավորման բոլոր գործիքակազմին տիրապետես, իսկ երաժշտական կրթությունը տալիս է ճաշակ,
մարդուն, որպիսի օգտագործի այդ գործիքները լավ բան ստանալու համար, ճիշտ բան ստանալու համար։ Հետո ես իմ ամենասիրած գովազդային հոլովակների մեջ ամենասիրածը խաղարկային հոլովակներն են։ Երբ իրավիճակ, ոչ թե հայտարարությունները, իրավիճակային, ոչ թե այդ խաղարկայինի մեջ մարդ կարողանում է դնի ամեն ինչ, ասենք հնչյունային ռեժիսորը կարողանում է մեծ ասպարեզ ունի, լայն սենց հորիզոն կա օգտագործելու, փառք Աստծո հիմա ինտերնետը հնարավորություն է տալիս քաղելու, գտնելու, պեղելու ամեն ձայն, նույնիսկ այն վատ ձայնը, որ ինչ-որ տեղից դուս է գալիս։ Դե համենայն դեպս դուք այդ խնդիրը չունեք, կարող եք ցանկացած ձայն ձայնագրել։ Ես դեպք ա եղել, որ ձայնագրել եմ հայտնի գարեջրի ֆիրմայից, ֆիրմաներից մեկի համար գովաստ, օգտագործելով իրանց ֆիրմայի գարեջրի ձայները։ Հենց կոնկրետ։ Միկրոֆոնի դիմաց բացել եմ խցանը, լցրել եմ բաժակի մեջ իրանց գարեջուրը, հենց լցրել եմ մեջը, որոշակի մակարդակների եմ հասցրել բաժակի մեջ գարեջուրը, ու հարվածելով գարեջրին բաժակներին, ես ստացել եմ մելոդիա, մելոդիայի վրա երկվելա իրանց լոգոն։ Ուզում եմ ասեմ, հորիզոնը շատ մեծ է աշխատանքի։ Բայց հմտություններ են անհրաժեշտ, որպեսզի կարողանաք կարողանաք։ Տարիների ընթացքում է գալիս, միանշանակ տարիների ընթացքում է գալիս։ Մեղեդայնությունը շատ կարևոր է, այ կցանկանայի երկու բառով նաև խոսեինք, ձայնի մասին խոսեցինք, նաև կցանկանայի խոսեինք մեղեդու մասին, որը եւս շատ կարևոր է։ Մի գուցե այդ տարիքային տարբերությունը երիտասարդների ու ասենք մեր սերնդի մարդկանց մոտ տարբեր են, ճաշակներն է տարբեր են։ Ես հիմա շատ ահավոր ջղայնանում եմ հիմիկվա այդ երաժշտական կատարումները լսելուց, որովհետև իրանք բիթեր են, իրանք միայն բասեր են, մեղեդայնություն չկա, կորելա մեղեդայնությունը։ Ինձ թվում է այդ մեղեդայնության կորուստը բերում է մտածելակերպի քառակուսիության, ավելի ոչ զգացմունքային, ավելի ոչ զգացմունքային վիճակներին։ Վերջին երկու հարցս էր, մեկը բերեցիք հենց ինքնաբերաբար դրան, ինչ անել միշտ լինել, որպեսզի միշտ լինել ռոմանտիկ։ Չգիտեմ, չեմ կարող պատասխանել։ Լավ, եւ քանի որ ռադիոյի 95-ամյակն է, չեմ կարող եւս մեկ անգամ չանդրադառնալ մեր սիրելի հանրային ռադիոյին սիրելի հաղորդումը, որ միշտ սիրով լսում եք։ Միշտ սիրով լսում եմ բոլոր հաղորդումները, չեմ կարող առանձնացնել ինչ որ հաղորդում։ Դե լավ, հասկանում եմ, որ կոլեգա։ Երաշտական առավոտը, զուտ նրա համար, որ ինքը երաժշտական է, զուտ նրա համար, որ չուրեք մեջներդ, դուք եք վարում, զուտ նրա համար, որ կենթանի եթեր է ինքը։ Ես շատ հաճույք եմ ստանում կենթանի եթերը վարելուց։ Բայց երաժշտական առավոտը տեխնիկական առումով էլ է բարդ շատ, այսինքն չեք վախենում։ Ես չեմ վախենում այդ տեխնիկական դժվարություններից, որովհետև ունեմ մեծ փորձ, համերգներ եմ Հանրապետության հրապարակում նույնիսկ վարել, ձայնային վահանակի մոտ նստած եւ այլ եւ այլ։ Վերջում միակ, չէ, մի պատմեք։ Չեմ պատմում։ Շատ ես գիտեմ, որ շատ է սիրում մի միրգ, որը Եղելա քո նորամուտը հանրային ռադիոյում եւ եթերում, ասում եմ, ես քեզ այդ մրգից հյուրասիրեմ։ Երբ առաջին անգամ եթեր էի մտնում, հենց եթերից ընթացքում ինձ որոշեցին, որ ծմերվա կեսին պիտի տանց հյուրասիրեն եւ առաջարկեցին, բայց ես այնքան լարված էի։ Առաջարկը այնպեսի ոչ ստանդարտ ձևով էր։ Ես հիմա ունեմ ստանդարտ ձևով առաջարկ։ Մենք եթերից հետո սուրճի հետ անպայման կհամտեսենք այս համեղ տանձերը։ Շնորհակալություն եմ հայտնում հրավիրելու համար, շնորհավորում եմ ռադիոյին, ծերուկ ռադիոյին, բայց հոգով երիտասարդ, ու մաղթում եմ մեզ բոլորիս բարի անխափան եթեր։ Անխափան եթեր եւ միմիայն լավ լուրեր, որովհետեւ վերջին դժվարին օրերին դուք ծրագրի ամենասկզբում նշեցիք, որ դժվարին օրերին ենք համախմբում։ Հանրային ռադիոյի կոլեկտիվը միշտ համախմբված է, բայց այդուհանդերձ թող յուրաքանչյուրիս մոտ առիթներ լինեն միայն ժպիտների եւ լավ առիթների, եւ բնականաբար հանրային ռադիոյի գեղեցիկ ավանդույթներն էլ թող միշտ պահպանվեն։ Շնորհակալ եմ, այնքան հմտորեն եք այս տանձը բերել ստուդիա, որ նույնիսկ չէի նկատել։ Իսկ դուք մի վախեցեք խնդրություններ անելուց, միշտ եղեք ռոմանտիկ, սիրեք կյանքը, ձեր մտերիմներին, ձեր հարազատներին, վայելեք կյանքի յուրաքանչյուր վայրկյանը եւ մնացեք հանրայինի հետ։
Thank you.